Իսկ հաճարում եք, որ Արցախը լինի որևէ կարգավիճակով Ադրբեջանի կազմում։ Ես քննարկենք Արցախը։ Հաճարում եք, այդտեղ քննարկելու հարց չկա։ Դուք կարող եք ասել, որ Արցախը չի կարող։ Այդտեղ քննարկելու հարց չկա, այո կամ ոչ։ Ընդհանրապես չի քննարկում։ Դուք կարող ասեք, որ ընդհանրապես չի քննարկում։ Դուք ինձ խոստացել եք, որ մենք չենք շեղվելու թեմայից, որի շուրջ եկել եք ու ինձ ճանապարհում եք, շնորհակալություն։ Դուք թեման ընդհանուր է, հաճարում եք Արցախը, որ Արցախը կարող է լինի Ադրբեջանի կազմում։ Մի Հրեքա ինձ։ Դուրս էր ասում, որ եթե կարելի է։ Այո, դա է։ Կնեի քեշնեք, կնեմ ինձ։